Խորեն Վարդանյանի, Կամսար Միքայելյանի, Ալբերտ Նիկողոսյանի նկատմամբ ընտրված բացակայելու արգելք խափանման միջոցը փոխել կալանավորման դատանում ասաց դուժող Էդգար Ղազարյանը։ Նշենք, որ 2022 թվականի հոկտեմբերի 18-ին Երևանի եղբայրության փողոցի 18 հասցեում անդիմադիր հայացներով հասարակական քաղաքական գործիչ Էդգար Ղազարյանին ծեծ էին ենթարկել ու վնասվածներով հիվանդանոց տեղափոխել։ Նրանք դուժողի նկատմամբ իրականացրել են բռնություն մեծ դաժանությամբ, գերինքցելու դեպքում հարվածներ են հասցրել բացառապես գլխի շրջանում, ձեռքերով և ոտքերով։ Վարույթն իրականացնող մարմնի առաջադրած մեղադրանքը չի համապատասխանում իր ծեծի ենթարկածների արարքին, նշում է Ղազարյանը։ Ակնհայտ կան ապացույցներ, որ նրանք մտադրություն են ունեցել, եթե ոչ սպանելու մարդուն, ապա առազմանքի ծանր վիճակի հասցնելու։ Մինչև հանցագործությունը մեղադրյալների հետ որևէ առնչություն չի ունեցել, չի ճանաչել Ղազարյանը։ Հանցանքը կատարվել է առանձնակի ծանրությամբ, դաժանությամբ, խմբով։ Հանցագործությունը կատարելուց հետո նրանք դուժողին թողել են անօգնական վիճակում և դիմել են փախուստի։ Իր դեմ ցուցաբերած դաժանությունը Ղազարյանը պայմանավորում է բացառապես իր հասարակական քաղաքական գործունեությամբ ու վտանգները չզոհացած չեն ասում է։ Նրանց ազատության մեջ գտնվելու դեպքում ես լուրջ վտանգ եմ տեսնում իմ և իմ ընտանիքի անվտանգության տեսանկյունից։ Դատանը կողմերի լսելուց հետո մեղադրյալների նկատմամբ ընտրված երկրից չբացակայելու արգելքը թողեց անփոփոխ։ Արմեն Հովակիմյան, Վարամ Ստեփանյան, Լրաբեր։